Հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, իրականացվել է 12 մշտական հանձնաժողովների թեկնածուների քվեարկությունը միասնական կարգով, հետեւաբար ես կկարդամ ցանկացած հանձնաժողովի նախագահի թեկնածուի տվյալները անհատապես առանձին։ Սկսենք Ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Հայկ Ֆարմանյանի թեկնածությունը։ Քվեարկությանը մասնակցել են 102 падգամավոր։ Քվեատուփում արկա էր 102 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 1-ը, կողմ 40 դեմ 61։ Ըստ այդմ որոշումը չի ընդունվել։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ դուռը կփակեք։ Թող բացեն ներս գան եւ փակեն։ Ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում առաջադրվել է Արեգա Հովսեփյանի թեկնածությունը։ Քվեարկությանը մասնակցել են 102 падգամավոր։ Քվեատուփում արկա էր 102 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 0, կողմ 40 դեմ 62։ Ըստ այդմ որոշումը չի ընդունվել։ Ազգային ժողովի տարածքային կառավարման եւ շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Դավիթ Ղազինյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 105 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը։ Քվեատուփում արկա էր 102 քվեաթերթիկ, անվավեր 0։ Ձայները բաշխվել են Դավիթ Ղազինյան կողմ 40 դեմ 62։ Ըստ այդմ որոշումը չի ընդունվել։ Ազգային ժողովի տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Տրթած Սարգսյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 105 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը։ Քվեատուփում արկա էր 91 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 0-ն։ Բացակայող քվեաթերթիկների քանակը 11, ձայները բաշխվել են հետեւյալ կերպ. Տրթած Սարգսյան կողմ 62 դեմ 29։ Որոշումը ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, մի խնդրանք ծափահարություններն ու շնորհավորանքները ամենավերջում կանենք։ Հիմա ուղղակի լսենք արդյունքները, համեցեք Տիկին Մինասյան։ Ազգային ժողովի աշխատանքի եւ բարեկեցության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Նազալի Բաղդասյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 105 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը։ Քվեատուփում արկա էր 91 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 0-ն, բացակայող քվեաթերթիկներ 11, Նազալի Բաղդասարյան կողմ 62 դեմ 29։ Որոշումը ընդունվել է։ Ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի եւ սփյուռքի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջադրվել է Սիսակ Գաբրելյանի թեկնածությունը։ 105 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը։ Քվեատուփում արկա 92 քվեաթերթիկներից անվավեր է ճանաչվել 29, բացակայող քվեաթերթիկներ 10, ձայները բաշխվել են կողմ 61 դեմ 2։ Ըստ այդմ որոշումն ընդունվել է։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Սարգիս Խանդանյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 105 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը, քվեատուփում արկա է 90 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 0-ն։ Ձայները բացակայող քվեաթերթիկներ 12, ձայները բաշխվել են Սարգիս Խանդանյան 62 կողմ դեմ 28։ Ըստ այդմ որոշումն ընդունվել է։ Ազգային ժողովի առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Լուսինե Բադալյանի թեկնածությունը։ Ներողություն եմ խնդրում էլի։ Ազգային ժողովի 105 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը։ Քվեատուփում արկա է 91 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 0-ն, բացակայող քվեաթերթիկներ 11, Լուսինե Բադալյան կողմ 62 դեմ 29։ Որոշումն ընդունվել է։ Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Արուսյակ Ջուլակյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 105 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը։ Քվեատուփում արկա էր 91 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 0-ն, բացակայող քվեաթերթիկներ 11, Արուսյակ Ջուլակյան կողմ 62 դեմ 29։ Ըստ այդմ որոշումն ընդունվել է։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Վիլեն Գաբրելյանի թեկնածությունը։ 105 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը։ Քվեատուփում արկա 91 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 19, բացակայող քվեաթերթիկ 11, Վիլեն Գաբրելյան կողմ 62 դեմ 10։ Ըստ այդմ որոշումն ընդունվել է։
Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Բաբկեն Թունյանի թեկնածությունը։ 105 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը։ Քվեատուփում առկա է 91 քվեաթերթիկ, որոնցից անվավար է ճանաչվել 29, բացակայող քվեաթերթիկներ 11, Բաբկեն Թունյան 62 կողմ դեմ 0։ Որոշումն ընդունվել է։ Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Լիլիթ Գալստյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 105 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը։ Քվեատուփում առկա էր 102 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 1-ը։ Լիլիթ Գալստյան կողմ 54, դեմ 47։ Ըստ այդմ որոշումն ընդունվել է։ Բոլոր հանձնաժողովները ավարտեցինք։ Շնորհակալություն Տիկին Մինասյան, դուք կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարգելի գործընկերներ, ամփոփելով եւս մեկ անգամ շեշտում եմ այսպիսով։ Ազգային ժողովի աշխատանքի եւ բարեկեցության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել Նազերի Բաղդասարյանը։ Ազգային ժողովի առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել Լուսինե Բադալյանը։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել Սարգիս Խանդանյանը։ Ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի եւ սփյուռքի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել Սիսակ Գաբրելյանը։ Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել Լիլիթ Գալստյանը։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել Վիլեն Գաբրելյանը։ Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել Արուսյակ Ջուլհակյանը։ Ազգային ժողովի տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել Տրթած Սարգսյանը եւ ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել Բաբկեն Թունյանը։ Հարգելի գործընկերներ, բոլորիս անունից շնորհավորում եմ մշտական հանձնաժողովների նորընտիր նախագահներին եւ ցանկանում եմ արդյունավետ եւ բեղմնավոր աշխատանք։ Շնորհավոր։ Այժմ, ինչ վերաբերում է այն մշտական հանձնաժողովներին, որոնց նախագահները չեն ընտրվել, ըստ այդմ համաձայն կարգի, ես այժմ ձայնը տալիս եմ Ուժեղ Հայաստան խմբակցության ղեկավար Նարեկ Կարապետյանին, որպեսզի պարոն Կարապետյանը հայտնի տվյալ հանձնաժողովներում իրենց թեկնածուների ներկայացման մասին, խոսքը ֆինանսավարական եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովն է, տարածքային կառավարման եւ շրջակա միջավայրի պաշտպանության հարցերի հանձնաժողովը եւ եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովը։ Պարոն Կարապետյան, դուք կարող եք կամ առաջադրել առանձին կամ կարող եք միանգամից հիմա մեկ ելույթով երեքին էլ առաջադրում անել, հետո մենք ըստ կարգի քննարկումը կիրականացնենք։ Շատ լավ, առանձին կանենք, կարծում եմ քվեարկությունն էլ այդպես կանենք։ Ֆինանսական եւ բյուջետային հանձնաժողովի նախագահի պաշտոնում առաջարկում ենք Լիաննա Մանուկյանի տեխնացությունը։ Կարելի է։ Հարգելի գործընկերներ, միանգամից խնդրում եմ տեղեկացնեք, թե ով կներկայացնի Լիաննա Մանուկյանի կենսագրականը։ Հայկ Պարմանյանը կներկայացնի Լիաննա Մանուկյանի կենսագրականը, նաեւ կուզենամ գործընկերներին հայտնել, որ քանի որ նախորդ հանձնաժողովի մեր առաջարկած նախագահները չեն ընտրվել, կարծում եմ, որ խնդիրը նրանում է նաեւ, որ մենք լավ չենք կարողացել, ժամանակ չի եղել խորը եւ համապարփակ ներկայացնել մեր հանրությանը, թե ովքեր են, այդ իսկ պատճառով մենք գնում ենք այն ճանապարհով, տեղեկացնում եմ ընդդիմադիր մեր գործընկերներին, տեղեկացնում եմ իշխանական падգամավորներին, որ մենք ամբողջությամբ օգտագործելու ենք ելույթների հնարավորությունը, որպեսզի հանդես գանք հայտարարություններով եւ հարցերով։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Կարապետյան, շնորհակալություն պարզաբանման համար։